Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48 Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պայն ես դրուցելու եմ վերլուծաբան Բենյամին Մաթևոսյանը, շնորհակալ եմ պարոն Մաթևոսյան մեր ավելացնելու։ Ես ռուսական հարաբերությունները նմանեցնում եմ, գիտեք, երևի ցանկացածից բնակավայրում, թաղում կան, չէ՞, այդպիսի ամուսիններ, որ ամեն օր տուրու դմփոց իրար ուտում են, չգիտեմ, ոստիկանություն, բայց չեմ բաժանվում, այսինքն ես նմանեցնում եմ այդ ամուսնական զույգի հարաբերություններին։ Ես չգիտեմ արդեն ինչում կարելի է մեղադրել Հայաստանի իշխանությունները Ռուսաստանին, Ռուսաստանի իշխանությունները Հայաստանի իշխանությունին, բայց ապահարզան տեղի չի ունենում, այսինքն ԵԱՏՄ-ից դուրս գալու նախագծով ընդդիմության ձայներ հավաքած Նիկոլ Փաշինյանը ասում է, չէ, որ չի, հանուն մեր ֆերմայի ԵԱՏՄ-ից դուրս չեմ գալիս։ Ինչ է տեղի ունենում, հա, սանկցիաներ, չգիտեմ, հայտարարություններ, գործողություններ, խնդրեմ։ Դա արդեն տենց մի քիչ վատ ավանդույթ է, էլի դառնում, որ ամեն անգամ հայ-ռուսական հարաբերությունները հաջորդ հայ-ռուսական պատերազմի ժամանակ ենք արդեն խոսալու։ Ուղղակի մի բան էլի, եթե համեմատենք նախկին տարիներին մեր զրույցները եւ այսօրվա մեր զրույցը, եթե նախկինում մեր խոսակցությունները, վերլուծությունները ոմանք կարող էին անցնել որպես, չգիտեմ, հոռետեսություն կամ դե չուզողություն են անում, տես բան չի կարա լինի եւ այլն, հիմա այն ինչի մասին տարի ու կես 2-3 տարի առաջ խոսում ենք, հիմա այդ ամեն ինչը կյանքի է կոչվում։ Հայ-ռուսական հարաբերություններում ակնհայտ ճգնաժամ է ու նաեւ այն հանգամանքը, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները դե ֆակտո չեն ճանաչում Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությունը, չեն շնորհավորում իրեն այսպես չեն ճանաչում Նիկոլի կյանքում ինչ է փոխվում դրանից առանձին իմը դրան կանդրադառնանք։ Երկրորդը մենք տեսնում ենք, որ նաև պատժամիջոցների առումով այնպես չէ, որ Ռուսաստանում կա մեղմացում Հայաստանի տնտեսական ռեժիմի նկատմամբ որոշակի մեղմացում չկա, ավելին Ուրսուլա ֆոն դեր Լայենն է մեզ այցելելու, զարմանալի չի լինի, որ հենց իր այցից հետո պատժամիջոցների նոր այսպես խմբականակ, նոր փաթեթ պատրաստվի եւ կյանքի կոչվի Ռուսաստանի Դաշնության իշխանությունների կողմից, ինչը մեզ մոտեցնում է այդ ասած ապահարզանին։ Տարբերությունը ուղղակի այստեղ հետեւյալն է, հա, մեր ու Ռուսաստանի միջև եթե համեմատենք։ Նիկոլ Փաշինյանը ինքը երկար ժամանակ, այսինքն ես կարծում եմ, որ իրենց ներսում գոնե քննարկումը հետեւյալ համատեքստում է գնում, որ եթե նախկինում երկար ժամանակ ռուսները ասում են «Կուդա вы денетесь без нас», հիմա իրենք ստիպված են հետեւյալ տրամաբանությամբ շարժվել, ուզեն թե չուզեն, պետքա մեր այսպես քաղաքականությանը հարմարվեն, հակառակ դեպքում իրանք լքելու են Հարավային Կովկասը, այսինքն Հայաստանի Հանրապետությունից դուրս են գալու։ Հարավային Կովկասը ինքը մի քիչ լայն հասկացություն է, էլի, Վրաստանն էլ է այդտեղ մտնում, Աբխազիան էլ է այդտեղ մտնում, Աբխազիայում իրենք ռազմաբազա ունեն, ռազմածովային բազա են կառուցում, այսինքն իրենք Հարավային Կովկասի այս մասից Նիկոլ Փաշինյանը ինքնալմապ իրենք կարող են դուրս գալ, բայց իրենք հետագայում հնարավորություն ունենալու են վերադառնալ։ Այլ բան է, որ այս տեսքով մեր պետությունը այլևս չի լինելու։ Դրա համար ապահարզան ասված ինքը ամենաշատը մեզ է հարվածելու։ Սա առաջինը, երկրորդը, որից ինչա դա փոխում Նիկոլ Փաշինյանի կյանքում։ Դա փոխում է տնտեսական առումով առնվազն Նիկոլ Փաշինյանի համար խնդիրներ է ստեղծվել։ Ինչ էլ Եվրամիությունը աջակցի, ինչ էլ Ուրսուլա ֆոն դեր Լայենը իրեն աջակցի, ինչ մաքսային եւ այլ արտոնություններ տան, մեր տնտեսությունը խարսխված է ռուսական տնտեսության վրա։ Դրամական տրանսֆերներից սկսած մինչև գյուղմթերքի արտահանում, տուրիզմ եւ այլն եւ այդպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը կարողանում էր շատ սոցիալ-տնտեսական խնդիրներ արագ լուծել, լավ այսպես ձևակերպենք, նույն այդ 10,000 դրամները, աչուձախ ասֆալտ եւ այլն եւ այդպես շարունակ, որովհետեւ կա ուկրաինական պատերազմ, Ռուսաստանը Հայաստանը օգտագործում որպես փողեր։ Իհարկե, հիմա այդ հեշտ փողերը չեն լինելու։ Այդ հեշտ փողելի չլիները ինքը ամեն դեպքում ազդելու է ներքաղաքական զարգացումների վրա, հասարակական տրամադրությունների վրա, եւս մի կարևոր հանգամանք։ Ուրեմն ինչով է Նիկոլ Փաշինյանը 18-21 թվականների տարբերում 26 թվականի Նիկոլ Փաշինյանից 18-ին էլ 21-ին էլ ինքը ուներ որոշակի վստահության լուֆտ,
վստահության պաշար Ռուսաստանի Դաշնությունում, ընդհանրապես մեր միջազգային գործընկերների հետ հարաբերություններում։ Հիմա դա չկա։ Նույն 21 թվականին իրավիճակը ոնց էր, եթե շատ անկեղծ լինենք ինքներս մեզ հետ։ Հա, եղել էր Արցախյան պատերազմ, բայց Ռուսաստանը այդ պատերազմը ոչ թե պարզապես կասեցրել էր, ինքը կարողացել էր իր խաղաղապահներին բերել տարածաշրջան եւ ստորագրվել էր նաեւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իր համապատասխան պարտավորություններով եւ այլնով։ 21 թվականից այսքան այնքան իրավիճակը փոխվել, որ Ռուսաստանում ու դա ակնհայտ է, եկել են տրամաբանական եզրահանգման, որ Նիկոլ Փաշինյանը ոչ վստահելի գործընկեր է։ Եվ այն նախկին մոդելը հարաբերությունների, որ կար, այսինքն մենք տնտեսապես բոլոր առումներով համագործակցենք քաղաքական, աշխարհակաղակական առումով էլ տարածաշրջանը բրախում ենք, ինչ ուզում են իրանք թողանեն, սա արդեն չկա, դա խնդիրներ է ստեղծելու Նիկոլ Փաշինյանի համար, դա արդեն խնդիրներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Ես կարծում եմ, երբ որ մենք օրինակ նույն գյուղմթերքի առումով հասնենք բերքատվության այդ պիկ սեզոնին, այդ խնդիրները շատ ավելի տեսանելի են դառնալու։ Բացի նրանց, իրենք ազդելու շատ գործիքներ ունեն, սկսած տուրիստական հոսքերի սահմանափակում, վերջացած տրանսֆերների սահմանափակում, իսկ իրենք գնալու են այդ քայլերի։ Բայց այստեղ գիտեք հետաքրքիր հարց ինչ տեսանկյունից է առաջանում։ Երբ որ մենք խոսում ենք ռուսական կողմի սանկցիաների մասին, կամ եթե ռուսները սանկցիաներ են կիրառում, իրենք ենթադրում են, որ այս իշխանությունը Հայաստանի շահերով է առաջնորդվում եւ այ Հայաստանի շահերին վնասող գործողությունները պիտի ստիպի իրենց վերադառնալ ինչ-որ կոնստրուկտիվ դաշտ, բայց այս մարդիկ Հայաստանի շահերով չեն առաջնորդվում։ Հիմա լավ, Ռուսաստանն ունի խնդիր կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Հասկացա, Նիկոլ Փաշինյանն էլ կոնկրետ խնդիր ունի աթոռը պահելու։ Հիմա եկան ռուսական սանկցիաները, այդ ռուսական սանկցիաները տնտեսական ծանր վիճակը օգտագործելու է, հասարակությունն ասելու տեսեք ժողովուրդ ջան, Ռուսաստանը մեր դեմ այսպիսի պատժամիջոցներ է կիրառում, մենք այլընտրանք չունենք, քան Թուրքիան։ Այսինքն Հայաստանը շատ արագ վերջնականորեն հայտնվում է Թուրքիայի լիարժեք ազդեցության տակ։ Բորիս, բայց այս պարագայում, սա ռուսների խնդիրն է, թե հայ հասարակության։ Ռուսների խնդիրն է այն իմաստով, որ ռազմավարական իմաստով Թուրքիան իրենց հակառակորդն է։ Բայց ես ինչից սկսեցի մեր զրույցը։ Հարավային Կովկասում իրենք շարունակելու են մնալ։ Սա առաջինը, երկրորդը։ Okay, Թուրքիան իրենց ռազմավարական թշնամին է, ռազմավարական հակառակորդն է։ Ինչ որ մի պահի մենք հանգելու ենք ռուս-թուրքական նոր պատերազմի։ Այդ պատերազմի արդյունքում կարող է ընդհանրապես վերադասավորվի Հարավային Կովկասը, բայց Ռուսաստանը այդ ժամանակ կլինի, Հայաստանը ներկայիս իրավիճակով չի լինի։ Ես դա եմ ուզում, որ այս իրավիճակը ես չգիտեմ ոնց ճիշտ ներկայացնեմ, դա նման է նրան, որ օրինակ կա գյուղացի, որ բահով է իր այսպես ասած գյուղատնտեսական աշխատանքներ անում, մարդ էլ կա տրակտորով, բուլդոզերով եւ այլն։ Հիմա մենք բահով ենք անում ու փորձում ենք ռուսական պատկերացումները դրա շրջանակներում տեղավորեն։ Սրա մասին չի խոսքը, լավ, Ռուսաստանի այդ սանկցիաների նպատակը ո՞րն է։ Ռուսաստանը որ հայ ժողովրդին անհարմարություններ պատճառեն։ Ոչ, թե որ փոխեն քաղաքականությունը։ իրենք հստակ ազդակ են ուղում հայ ժողովրդին, որ եթե քաղաքականությունը ձեր քաղաքական ղեկավարության այս ճանապարհով է գնում, Ռուսաստանը խնդիր չունի ընդհանրապես դադարեցնել հայկական պետության հետ իր բոլոր հնարավոր հարաբերությունները տնտեսականից մինչև ես վստահ եմ հասկացա, մենք հասկանում ենք, որ հանրային տրամադրությունները ստեղծում է իշխանությունը հիմնականում։ Այո։ Իշխանությունը ստեղծում է մի հանրային տրամադրություն, մի այնպիսի իրավիճակ, որ հանրությունը ասում է թքած ունեմ, հանուն մեր ինքնիշխանության մենք պատրաստ ենք թափել մեր բերքը, չնայած ես ասեմ հանուն արդարության ռուսական սանկցիաները առնվազն Ծիրանի բերքի իմաստով կրկնակի թանկացրել են Ծիրանը, այսինքն նախորդ տարի երբ չկային ռուսական սանկցիաները Ծիրանը ավելի էժան էր, քան այս տարի։ Ես սա գոնե որպես գյուղատնտեսությամբ զբաղվող եմ ասում։ Եթե Ռուսաստանը ստենց մի 2 տարի էր սանկցիաներ կիրառել, կարող է Ծիրանը շատ թանկանա։ Ու ժողովուրդը գոհ լինի այդ իրավիճակից։ Սա եթե հումորից դուրս գանք։ Ռուսաստանը, այսինքն նույն հայկական Ծիրանը բանի սանկցիաների պայմաններում կոռումպացված չինովնիկների միջոցով հասնում է Ռուսաստանի դաշտություն, այսինքն մենք հասկանում որ դա էֆեկտիվ պետություն չի, անգամ իր առաջ դրած խնդիրը չի լուծում։ Դա էլ է փակվելու, ակնհայտ է որ դա էլ է փակվելու։ Երբ որ Ծիրանը վերջանա։ Ես չգիտեմ դա երբ է։ Խնդիրը տեսեք էլի հարցը հետևելն է։ Ուրեմն ինչ են ասում իշխանությունը միջև ընտրությունները, որ հունիսի 7-ից հետո խնդիրները կարգավորվելու են։ Այն ֆիկտիվ հանրապետական մի հատ նախարար կա, ամենաակտիվը ինքն է դրա մասին ասում։ Հունիսի 7-ը եկա, պատժամիջոցները շարունակվում են։ Իրենք ավելի խորանալու են։ Ռուսաստանի խնդիրը այս ընտրությունը չէր։
Ռուսաստանի Հասկացանք։ Okay, լավ։ Ես ձեզ ավելին ասեմ, Ռուսաստանը իր այդ գործողություններով այս ընտրություններում օգտեց քաղաքացիական պայմանագրին։ Այո, ասեմ ինչու։ Ես չեմ ասում դիտավորյալ, իբա եկեք հասկանանք։ Իշխանությունը այդ նախկին ներկա թեզը չարչերկված էր, արդեն չէր աշխատում։ Իրեն պետք էր հասարակության որոշակի շերտի կոնսոլիդացիայի համար նոր թշնամի։ Ռուսաստանը փորձեցին երկար ժամանակ դարձնել այդ թշնամին, ասեցին հիբրիդային պատերազմ, չգիտեմ, ռուսական փողեր են տավուշ գալիս, մի խոսքով Ռուսաստանից մարդիկ են գալիս, որ այդտեղ քվեարկեն, չնայած պատկերը նախորդ տարվա համեմատ ավելի քիչ էր Ռուսաստանից եկողների, ասեցին Ռուսաստան ուզում է մեզ զրկել ինքնիշխանությունից, այս ամբողջ նարատիվի ֆոնին Ռուսաստանը բռնում ու սանկցիաներ է կիրառում ընտրություններից առաջ։ Այսինքն ապացուցվում է այն, որ այո, Ռուսաստանը բաներ։ Այս նարատիվները իրանք միջև ընտրություններն են եղել, միջև ակտիվ նախընտրական փուլը, հակառուսական նարատիվները։ Նիկոլ Փաշինյանին օգնել է վերարտադրվել ոչ թե հակառուսականությանը, թեզը համաձայն է, որ ինչ որ մի զանգված Հայաստանում, որը խիստ հակառուս է, ինքը գնացել ԿՊ-ին քվեարկել է։ Նիկոլ Փաշինյանին օգնել է վերարտադրվել վարչական ռեսուրսը, ռուսական գործոնը լիներ թե չլիներ, պատժամիջոցները կիրառվեին թե չկիրառվեին, այդ վարչական ռեսուրսը կիրառվելու էր։ Մնայ, ես հաշվել եմ, շատ պարզ թվերի բան կարելի անել։ Փաշինյանը ուներ սատելիտներ 2021 թվականի ընտրություններում եւ այս ընտրություններում մասնակցող։ Այդ ուժերը 21 թվականի ընտրություններում միասին մոտ 80,000 ձայն էին տարել։ Նախորդ ընտրություններին։ Այս ընտրություններին բոլոր այդ ուժերը միասին վերցած 30,000 ձայն էին տարել։ Այդ 50,000 ձայներ ուր են գնացել։ Իրանք ռուսական, քանի որ այդ հակառուսական ուժերի էին տվել իրենց ձայները, ռուսական վտանգի իշխանության գեներացրած վտանգի ֆոնին թողեցին Զավենովնային, Բաբաջանյանին, Շիրինյանին, գնացին ընտրեցին քաղաքացիական պայմանագիր։ Խոսքը 60-70,000 ձայնի մասին է։ Այդ 60-70,000 ձայնը ԲՀԿ-ն իշուր կոնսոլիդացրել է, հավելյալ, եթե մենք այս տրամաբանությամբ ենք գնում։ Լավ, ես ուրիշ բան ասեմ։ Նախորդին էլ է ԲՀԿ-ն այդքան ստացել։ Մի վարքան, եթե մենք համեմատենք նախորդ ընտրությունների հետ, ընդդիմությունը ավելի շատ ձայն է հավաքել, քան Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը։ Եթե մենք աճի առումով ենք, էլի համեմատում, ինչքան տոկոս են իրանք այն 21 թվականին էին հավաքել, ինչքան տոկոս հիմա են հավաքել։ Ուրիշ մի հատ բան ասեմ, Ռուսաստանը թշնամի սարքեցին եւ այլն եւ այդպես շարունակ, հասարակության ճնշող մեծամասնությունը գնաց ընտրեց իրենց ձևակերպման պրոռուսական ուժերին։ Հասարակության ընդդիմադիր հատվածը ճնշող մեծամասնությունը գնաց ընտրեց իսկ ընտրողների մոտ 40%։ Okay։ Եվ դա հարցը լուծեց, հիմա Նիկոլ Փաշինյանը չէ, եթե բայց դրա համար եմ ասում, խնդիրը կայանում է նրանում, որ իր հույսը ոչ թե այն է, որ ես հակառուսական զանգվածը կկոնսոլիդացնեմ, իր հույսը վարչական ռեսուրսն էր, ու այդ վարչական ռեսուրսի շնորհիվ ինքը կարողացավ վերարտադրվել։ Համաձայն եմ, ինչ որ քանակի ձայներ, իսկապես հակառուսական սեգմենտից Նիկոլ Փաշինյանը մի քանի 10,000 ձայնի մասին է։ Եթե ինքը օրինակ ասենք այդ 50,000 ձայնը պակաս էր ստանում, Նիկոլ Փաշինյանը եւս 5-6 մանդատ պակաս էր ստանում։ Okay, եթե ընդդիմությունը այդ տրամաբանությամբ մի քիչ ավելի շատ աշխատի, Ռուսաստանը մի քիչ այդ դեպքում լավ, նույնիսկ այսպես ասենք, մի քիչ ավելի շուտ պատժամիջոցները կիրառել, կարող է 50-60,000 ձայնել ընդդիմությունը ստանար։ Այստեղ իշխանության ձևավորմանը սանկցիաները արկելում, այսինքն Նիկոլ Փաշինյանը մի տարի առաջ հիմա նոր բան էր արել, քան մի տարի առաջ, ոչ։ Նույն հակառուսական գծի մեջ է։ Թո մի տարի առաջ մի վարքան։ Մի տարի առաջ իրանք օրենքը ընդունել են Եվրամիության անդամակցության վերաբերյալ գործնական քայլերը իրենք սկսեցին անել արդեն ավելի մոտ ընտրություններին այս շքերթը փաստաթղթերի ստորագրման Մեծ Բրիտանիայից մինչև եթե չգիտեմ Լեհաստան ռազմավարական համագործակցության փաստաթղթեր են ստորագրել Եվրամիության այդ գագաթաժողովը Վլադիմիր Զելենսկուն ընդունել է այսինքն այս գործընթացները հիմա են տեղի ունեցել եւ դրան են արձագանքում ես դրա համար եմ ասում սա խորհրդարանում ընդունված օրենքը ավելի պակաս կարևոր է քան Զելենսկու այստեղ գալը այո Որից մենք կրկին էլի ասում մենք կարող ենք այսպես անել մենք կարող ենք չընդունել իրենց տրամաբանությունը բայց տրամաբանությունը էդ է ես մի ուրիշ բան ասեմ 18 թվականի իրադարձությունները իրանք իրենց բնույթով իշխանը հանձնում էին ոչ թե հեղափոխություն բայց Ռուսաստանում դե հիմա այդպես է բայց Ռուսաստանում դա անցալում է Սերժ այդպեսի բան չէր անի դուք չափազանցնում եք ինքը նաև չի կարծում որ Նիկոլ Փաշինյանը երրորդ ժամկետի է գնում չէ բայց ես ուրիշ բան եմ ասում Ռուսաստանում
այդ իրադարձությունները 18 թվականի համարում են գունավոր հեղափոխություն եւ իրենց բոլոր պաշտոնյաները դա այդպես են ներկայացնում։ Դա իրենց մտածողությունն է ու դա մեր համար խնդրեմ է, որտեղ իրանք մեզ վերաբերում են որպես մի հատ պետություն, որտեղ գունավոր Բայց հեղափոխություն է գունավոր տեղի ունեցել։ հեղափոխություն էր, բա ինչ էր։ Ուրիշ բան, որ այդ պահին իշխանության գտնվողը եւս գունավոր հեղափոխության մասնակից էր։ Ստե ուրիշ Ձև ու բովանդակության առումով դա իշխանը հանձնում էր, ձևի առումով գունավոր հեղափոխություն էր, բայց իրենց ընկալմամբ դա մաքուր գունավոր հեղափոխություն է, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Լավ, Բորիս, ես մոտ ուրիշ բան ասեմ, էլի, նույնիսկ ուկրաինական պատերազմը, իր ակտիվ փուլը սկսեց 14 թվականից 8 տարի հետո։ Վրաստանում պատերազմը ինքը նես չէ, որ 2008 թվականին էր Սաակաշվիլին շատ աննախադեպ բան արել, այդ պատերազմական գործողություններին նախորդել է հարաբերությունների սրման ինչ-որ մի հատ փուլ։ Ես ինչի համար եմ սա ասում։ Մենք ապրելով մեր իրականության մեջ, դատելով գործընթացների տրամաբանությունը մեր ունեցած գիտելիքներից, մեր իրականությունից, մենք անցալում ենք Ռուսաստան, մենք կարծում ենք, որ Ռուսաստանը նույն տրամաբանությամբ Թե մենք պետք է Ռուսաստանին ընդամենը մի պահանջ ունենք, ասում ենք լավ, եթե ի վերջո իրավիճակը հասնելու է նրան, որ դուք ձեր շահերի սպասարկման համար քարին պետք չթողնեք, կլիներ միջև այդ, օրինակ 2021-ին Պուտինը չհայտարար էր, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան չի։ Ես մի վարքյան, ես բա այդ եմ ասում, ես դրա համար եմ ասում, որ 18-ի ու 21 թվականի Նիկոլ Փաշինյանը 26 թվականի Նիկոլ Փաշինյանից տարբերվում է։ Էսը ֆունդամենտալ։ Իրանք կարծում էին, որ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի փաստաթղթով ստանձնած պարտավորությունը կյանքի է կոչելու։ Այդ փաստաթղթի Պարոն Մաթևոսյան, մեր գյուղում մի խելագար կա, բան գժի թուղթ ունի, անկեղծ եմ ասում։ Ինքը անգամ 21 թվականին գիտեր, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Ոչ ՖՍԲ ուներ, ոչ ես էլի եմ ասում, գլխավոր շտաբի ռազմական հետախուզություն ուներ։ ՖՍԲ եւ այլն չուներ, բայց օրինակ ինքը նաեւ չուներ Ալեքսեյ Ավերչուկ, որ Ռուսաստանում ասում է, որ ամեն ինչ օքեյ է լինելու։ Չկար Դմիտրի Կոզակը, որ ասում է Ավերչուկին չանեցին, բայց Հայաստանին տնտեսական առումով պատժամիջոցներ կիրառելու թիվ 1 պատասխանատու հիմա այն նույն մարդը, որ ամենաշատը Նիկոլ Փաշինյանի լոբինգներ է անում։ Բորիս, ես էլ եմ ասում, էլի, իրենց տրամաբանությունը ինքը լրիվ ուրիշ է ու պատահական չի, որ այս ընտրություններից հետո իրենք շարունակում են ասել հանրակրվե արա։ ԵԱՏՄ թե ԵՄ հարցով հանրակրվե իրանց այս ընտրությունները չէին հետաքրքրում։ Եվ իրանք ինչ են ակնկալում այդ հանրակրվեից։ Ես չգիտեմ իրանք այդ հանրակրվեից ինչ են ակնկալում, բայց իմ տպավորությամբ իրենք կարծում են, որ այս քաղաքական տակտում իրանք առնվազն պարտված Չէ, իրենք օրինակ Ռուսաստանը, որ ընտրություններ է կազմակերպում։ Եդինա Ռոսիայի ստացվող տոկոսները շատ անակնկալ է լինում իրենց համար։ Ուզում ասեմ, իրանք չգիտեն իշխանությունը ոնց կարող է հանրակրվե կազմակերպել։ Որից ինչու Նիկոլ Փաշինյանը 50+1 չստացավ։ Չուզեց չստացավ։ Չէ, ոչ թե չուզեց չստացավ, քաղաքացիների Այսինքն մասնակցությունը։ դուք կարծում եք այս սրիկայությունների, այս կեղծարարությունների գնացած Նիկոլ Փաշինյանը դա ալարում էր 0.3% ավել գրել իր։ Չի նկարեցել 0.3%։ Չգիտեմ, արդեն իր։ Այ երբ որ իմանաք, եւս մեկ անգամ կանչեք, այս հարցը կքննարկենք։ Եթե հասարակությունը այս ակտիվ մասնակցությունը չլներ գործընթացներին, ես դա համաձայն եմ ձեզ հետ, բայց եթե Նիկոլ Փաշինյանը ուզենար, այսինքն մարդը ԲՀԿ-ի, չէ, մի րոպե, մենք ուզում ենք ասենք ձեր խոսքից ես այսպես եմ հասկանում, որ մարդը, որը ԲՀԿ-ին կացին քաղաքական որոշմամբ զրկել է մանդատներից ու այդ մանդատները իրենով արել, ալարում էր 0.3% ավել գրել։ Ասենք նույն Վահագն Հովակիմյանի դեմքին տեսակ դուք դատարանում, ինչ այդ իր ասած հիմարությունների մակարդակը տեսակ։ Իսկն այդ մարդը որևէ խնդիր չեր ունենա 0.3% ավել գրելու։ Արդար մարդա ինքը հիմա հարցը դա չի։ Որից ես հիմա ուզում եմ դուք մեկ ձևակերպեք հարցը որն է։ Պրետենզիան որն է, ու այստեղ դենց ասում եմ, որ ես ռուսական կողմին եմ ներկայացնում, բայց ցավոք սրտի թե ի ուրախություն մեզ ես դա չեմ ներկայացնում։ Ես ուղղակի ելնելով իմ աշխատանքի բնույթից մի փոքր ավելի շատ եմ զբաղվում ռուսական քաղաքական կյանքի տրամաբանությամբ։ Հարցն ու պրետենզիան որն բան է գտել դուք ռուսական քաղաքական կյանքում։ Իհարկե, շատ լավ։ Լավ, վերջ ինչ անելու է։ Չէ, մի վարքյան, հարցը ձևակերպենք, հարցը պրետենզիան ձևակերպենք։
նայած ում համար Հայաստանի Հանրապետության համար Մեզ թե համար, ասին քարը քարին կարող են չթողնել, բայց ոնց, ինչ են անելու։ շատ բարձ իրենք կարող են ուղղակի ռազմաբազան այստեղից դուրս բերել, կարող են սահմանապահներին դուրս բերել։ Եվ Ես չեմ հասկանում տրամաբանությունը նրա, թե ինչու դրանից հետո Թուրքիան չպետք է Հայաստանի հետ անի, ինչ իրենք Սիրիայի հետ։ Թուրքիան այստեղ վարչապետ ունել, ինչ է գրավում Հայաստանը։ դե ֆակտո եւ դե յուրեի տարբերություն կա։ Իրենց անհրաժեշտ է որ դա լինի դե ֆակտո եւ դե Սիրիան յուրե։ չեն գրավել դե Հենց դե յուրե Սիրիան գրավել են։ իրենց նախագահը նստած է այնտեղ։ Բաշար Ասադը եւս նես չի։ Ուզում ասեմ Նիկոլ Փաշինյանը ինչով է տարբերվում Ահմեդ Ալ-Շարայից, ոչ մի բանով, այսինքն նույնքան թրքամետ է, որքան Շարան։ Բորիս, եթե մենք այս տրամաբանությամբ շարժվենք, ուրեմն մենք բոլորս պետքա մեր, ասած, իրերը հավաքենք եւ հեռանանք Հայաստանից։ Բայց ես չեմ պատրաստում հեռանալ։ Չէ, դե որ ասում եք վերջը ինչա լինելու ու վերջը այդպես եք նկարագրում, որ տարբերակ ընդհանրապես չկա։ Իհարկե կա, պետք է մնալ Հայաստանում, ապրել Հայաստանում։ Մնալ անկախ Հայաստանում, ելքից։ Իհարկե։ Այս տրամաբանությունը գործում է թե միջև հունիսի 7-ը, թե հունիսի 7-ից հետո կյանք։ Ուզում ասել, երբ որ դուք ասում եք, որ եթե ռազմաբազան հանեն, Հայաստանը կհայտնվի Սիրիայի վիճակում, այսինքն Թուրքիայի տակ։ Հայաստանը արդեն այդ վիճակում է ռազմաբազայի ներկայությամբ։ Այսինքն ինձ համար քաղաքական իմաստով եւ կարծում շատերի համար Ահմեդ Ալ-Շարան ու Նիկոլ Փաշինյան չեն տարբերվում։ Նա Սիրիայում Թուրքիայի կողմից նշանակված նախագահ է, սա էլ Հայաստանում Թուրքիայի կողմից նշանակված վարչապետ։ Okay, ես հասկանում եմ այս ամեն ինչը, ես սա տրամաբանությունն էլ եմ հասկանում, բայց ես էլի եմ ասում։ Եվ ասեմ, Սիրիայում էլ ռուսական ռազմաբազա կա այստեղ էլ։ Դա ոչ մի բանով չխանգարես Թուրքիային։ Մի վարքան, տեսեք էլի, ուրեմն այս ընտրությունները անկախ ամեն ինչից, սա շանս է, չէ, քաղաքական մենաշնորհին վերջ տալ։ Համաձայն եք ԿՊ-ի քաղաքական մենաշնորհին վերջ տալ։ Եթե հայկական պետությունը այս տարածքով, այս տեսքով, այս քաղաքական դաշտով ինքը շարունակում է գոյություն ունենալ, ամեն ընտրական ցիկլ, ամեն էլեկտորալ ցիկլ այդ շանսը մեկը տալու է։ Ես հասկանում եմ, որ այսպես ջարդված այս իրավիճակից հետո, որտեղ օրինակ առաջին երևի 4 շաբաթը, չէ՞, արդեն ընտրությունից առաջին այս 4 շաբաթը անդիմության ներկայացուցիչին շատ քչերին ես կարողանում մեդիայում տեսնել, գրեթե ոչ ոք ոչինչ չի ասում, բայց տրամաբանությունը հետեւյալն է, որ նույնիսկ եթե դու այս վիճակով շարունակում ես գոյություն ունենալ, ամեն տրիգեր, ամեն ընտրական գործընթաց ինքը շանս է քաղաքական փոփոխել։ Այ դա թույլ չտալու համար Թուրքիան պետքա ոչ միայն դե ֆակտո, այլ նաև դե ֆակտո ու դե յուրե կարողանա վերահսկողություն ունենա այստեղ։ Ու այստեղ Նիկոլ Փաշինյան չէ, Թուրքիան ով է։ Դա Թուրքիան արևմուտքն է, չէ։ Թուրքիան արևմուտքն է։ Թուրքիան ինքը իրենով այդպես Թուրքիան արևմուտքն է, Թուրքիան արևմուտքի այստեղ օպերատորն է, լինի ՆԱՏՕ-ն, լինի Եվրամիությունը։ Ես համաձայն եմ դրել, բայց քանի որ մոտիկը եթե Թուրքիայի հանգամանքը հանենք, որովհետև բանը քաղաքական խմբեր կան, այդ նաև ընդդիմադիր, որոնք Թուրքիային ու արևմուտքին տարանջատում են։ Չմիանշանակ դա նույնն է։ Չէ, հիմա երբ որ դուք լսում եք ընդդիմադիր քաղաքական միավորների, տեսնում եք արևմուտքի վերաբերյալ նույն խոսույթն է, ինչ Նիկոլ Փաշինյան քաղաքացիական պայմանագիրը։ Մարդկա օրինակ վախենում է վիզան կորցնի, ես դա էլ եմ հասկանում, բայց ես զգացել եմ այդպիսի մենք այդ խնդիրը չունենք, ես կարծում եմ մենք ավելի անկեղծ կարող ենք այս ամեն ինչի վերաբերյալ խոսել։ Այսինքն քաղաքական դաշտը մեծ մասով այն օրակարգի մեջ է, ինչ քաղաքացիական պայմանագիր, ինչու, որովհետև երբ որ դու Եվրոպային հավաքական արևմուտքին գնահատականներ չես տալիս, երբ որ դու Արցախի հանձնման քավորություն արած Մակրոնին ինչ որ նամակով դիմում ես, որ այ Մակրոն ջան, դու չգիտես ես Նիկոլի ինչ կեղտոտ կերպարա, դու չգիտես ինչա բերում մեր գլխին, դու որ իմանաս, գիտես ոնց կբարկանաս իրավ, այսինքն այս հույսով որ դիու կամ որ ասում են սա քաղաքացիական պայմանագրի վարքագիծը դեմ է եվրոպական արժեքներին։ Ախպեր Եվրոպա, ասենք Մարի Լեպենում հիմա Ֆրանսիայում վարվում են այնց ոնց որ հիմա Նիկոլ Փաշինյանը ընդդիմության հետ, այսինքն որտեղ կա եվրոպական արժեք, որտեղ դուք էլ ուզում եք նմանվել դրան։ Այդ Եվրոպայում չկան այդ Ռումինիայի նախագահին չեղարկեցին զուտ նրա համար, որ ասեցին դու ոնց որ ռուսամետ գործիչ ես, լավ չի, որ դու շատ ձայներ ունես։ Այսինքն ուզում ասել էս եկանք արդեն քաղաքական դաշտի իմաստով ինչքան էլ ռուսների մեղադրենք բան, բայց մենք առաջներտին մեր քաղաքական դաշտից պետք է քաղաքական դաշտը մեծ մասամբ ոչ մի պատկերացում չունի աշխարհակաղակական գործընթացների մասին, նույն տրամաբանության մեջ է, ինչ քաղաքացիական պայմանագիրը։ Ահա, հիմա մենք եկանք նրան, ինչի մասին ես ասում եի ռուսների համար, այս ընտրության մասին չեն պատժամիջոցները,
Սա ընդհանուր հայկական պետության վերաբերյալ եւ հայ ժողովրդի վերաբերյալ իրենց մոտեցման դրսևորումն է։ Այստեղ տեղում անդիմությունը ունի պլան B, թե չունի պլան B, Ռուսաստանը չի, որ սրա համար պետքա պատասխանատվություն կրի։ Ու ես կարծում եմ դուք դրա հետ համաձայն եք։ Ու դա լավ է, որ Ռուսաստանը դրա համար չպետքա պատասխանատվություն կրի, որովհետեւ եթե մենք դեմ ենք արտերկրից միջամտությանը ներ հայաստանյան գործերը։ Բենյամին, ես կարծում եմ սա բան մի քիչ ձևական խոսակցություն։ Չէ։ Չէ, ասեմ ինչու։ Չէ, Առհասարակ ասեմ ինչու։ ձևական չի։ Երբ որ քո երկրի ներքին կյանքին արևմուտքի բոլոր լծակներով միջամտում է, արդեն մասնակից է, Ահա։ դու չես կարող միայնակ դրան դիմադրել։ Կներես, բայց ինչ որ աշխարհակական հենարան պետք է որ դու իմանաս, որ հնարավոր է հենվել ու բան փոխել։ Այսինքն արդեն մասնակից են Թուրքիան, Արևմուտքը։ Մի վարքան 18, 21, 26 թվականների տարբերությունը ի՞նչն է։ Ընտրություններին մասնակցած քաղաքացիների մեծամասնությունը դեմ է Նիկոլ Փաշինյանին, աշխարհակահաղական կոնսենսուսի տեսանկյունից էլ Ռուսաստանը ինքը դուրս է եկել այդ կոնսենսուսի տրամաբանությունից։ Դու կարաս դրա վրա հենվես, թե ոչ, հասարակության տրամադրություններ եւ Ռուսաստանի կոնսենսուսից դուրս գալը։ Ես կարծում եմ կարաս։ Կարա անդիմությունը դա անի թե ոչ, սա մեկ այլ հարց է, բայց այն ինչ որ հասարակությունը պետք է աներ, հասարակությունը արել է։ Ռուսաստանից տեսեք էլի, ասում եք 21 թվականին Պուտինը ասաց, որ Փաշինյանը դավաճան չի, դա վատ է, հիմա Ռուսաստանը պատժամիջոցներ կիրառում է, դա եւս վատ է։ Բա ինչ անեն։ Կրկին ասեմ, հասարակության մեծամասնությունը չէ, քայլեր կան, որոնք ժամանակի մեջ են, լավ կամ վատ, այսինքն բան կա, որ մի տարի առաջ լավ էր, հիմա վատ է։ Ես դրա համար եմ ասում, իրանց խնդիրը ընտրությունը չի։ Ոչ մեկ չասեց ընտրությունն է խոսքը։ Ինչի մասն է, չէ՞, տեսեք, դուք էլ չէ ձեր խոսքում եք, որ իրանք այդ պատժամիջոցները օգնեցին ընտրական գործընթացում։ Ես դրա համար եմ, իրանց խնդիրը ընտրությունը չէր։ Իրենք լրիվ այլ խնդիր, երբ որ նույն Օվերչուկը, որը Նիկոլ Փաշինյանի թիվ 1 PR պատասխանատուն է Մոսկվայում, որ ինքը ասում է Հայաստանը ուղի է բռնել դեպի Եվրամիություն, Եվրամիությունն էլ պատրաստվում է մեզ հետ պատերազմի 30 թվականին։ Իդեպ 1 տարի առաջ եւ հիմա այս խոսակցությունների տոնայնությունը շատ տարբեր էր։ Հիմա էլ ավելի բաց են խոսում, շատ բաց են խոսում, որ իրանք 30 թվականին պատրաստվում Ռուսաստանի դեմ պատերազմի։ Իրանք ինչ են ասում, եթե մենք ֆինանսավորում ենք ձեզ, այսինքն Հայաստանին, դա նշանակում մենք ֆինանսավորում ենք եւս մի պետություն, որը մեր դեմ պատերազմելու է։ Իրենց մոտեցումը փոխվել է։ Հասարակության մոտեցումը եւ Ռուսաստանի մոտ։ Դու կարաս դրա հետ աշխատես թե ոչ, ցույց կտա ժամանակը։ Բայց այստեղ սրա պատասխանատուն ոչ Օվերչուկն է։ Շատ լավ, պարոն Մաթևոսյան, սպասենք, այնուամենայնիվ ընդդիմությունը հայտարարել է, որ պլան B ունի, իհարկե գաղտնի է պլան B-ն իրանք կարային իրականացնային հունիսի 7-ից 8-ի գիշերը ժամը 1-ից 4-ը, ժամն էլ եմ ասում, իրանք չեն իրականացրել։ Խի չեն իրականացրել, դուք ունեք հնարավորությունը իրենց այդ հարցը։ Ես այդ հնարավորությունը չունեմ ճիշտն ասած, բայց համաձայն եմ ձեզ հետ, իրականում խոսակցության բանը տանում ենք այն կողմ, որ Ռուսաստանին շատ ուղղված հարցեր կան, բայց մեր հարցերը ավելի շատ մեզ են ուղղված, որպես հասարակություն, որպես ընդդիմություն, որովհետև ինչ էլ անի Ռուսաստանը իր շահերով է առաջնորդվելու, դա լավ է կամ վատ, մենք չենք գնահատողը, եւ ինչ էլ մենք անենք, մեր շահերից պետք է դուրս գանք, այսինքն բայց ես դրա շատ ճիշտ է լրիվ համաձայն եմ, իմ ասածը պարզապես հետևելն է։ Մենք հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ գրանցված ընտրողների մեծամասնությունը չի աջակցում Նիկոլ Փաշինյանին, իսկ այդ մարդը ինչ ասում, կաթողիկոսի փոփոխությունից միջև թուրքական աշխարհին ինտեգրում։ Ռուսաստանը եւս ցույց է տալիս, որ ինքը սրան դեմ է։ Չինաստանը իդեպ, եթե ես չեմ սխալվում, իսկ ես չեմ սխալվում, չի շնորհավորել Նիկոլ Փաշինյանին, դատարանի որոշմանը։ Բայց ամեն դեպքում դա եւս մոտեցման դրսևորում է։ Դու կարաս սրա հետ աշխատես թե ոչ, սա քո խնդիրն է, այլ ոչ թե Ռուսաստանի։ Իրենք ունեն աշխատելու իրանց մեթոդներ։ Հիմա այդ մեթոդների շրջանում իրենք տենց են աշխատում։ Լավը դա թե վատ է, ժամանակավրեպ է, թե ժամանակավրեպ չի, այս խոսակցությունը ինձ թվում է ինքը իրական անիմաստ է։ Ասեմ ինչի, որովհետև արդեն այդ ժամանակը անցել է, իրենք հիմա են դա իրականացնում ու շարունակելու են իրականացնել։ Կարաս դրա հետ աշխատես, աշխատի, բայց եթե հերթական անգամ գա այդ հեղափոխական պահը ու դու չօգտագործես դա։ Իհարկե, այստեղ ամբողջ վտանգությունը միայն նրանում է կայանում, որ ռուսները չունեն այն գործիքակազմը, որ ունի արևմուտքը այստեղ, եւ այդ գործիքակազմը չունենալու պարագայում, երբ որ արվում են գործողություններ, քայլեր, որոնք պիտի անեին իրենց շահերից ելնելով, ասենք նույն այդ սանկցիաները,
ելնելով այն քաղաքականություն, որ Փաշինյանն է վարում, բայց միևնույն ժամանակ իրենք պիտի կարողանան դրա հետ զուգահեռ հասարակության հետ այնպես աշխատել, որ հասարակությունը չթշնամանա, այսինքն այնպես չլինի, որ իրենք ինչ որ իմաստով փորձեն հարց լուծել, բայց ի վերջո հասնեն նրան, որ անգամ եթե այստեղ չլինի Փաշինյանը, հասարակությունը մնա հակառուսական տրամադրությունների մեջ։ Բորիս, բայց սրա հետ կապված ես մի բան եմ ուզում ասել, էլի, տեսեք, մենք այս ամեն ինչի ազդեցությունն էլ էլի չպետքա գերագնահատենք, ասեմ ինչի։ 20 տարի առաջ ռուս զինվորը պատերազմում էր չեչեն ահաբեկչի դեմ։ Հիմա չեչեններն ու ռուսները միասին պատերազմում են Ուկրաինայում։ Անդեմ Ուկրաինա եւ կոլեկտիվ Այստեղ հարցը Կադիրովի հանգամանքը հանես Չեչնիայում ինչ կդառնա։ Դե որ դա նույնն է, որ ասես, չգիտեմ, լավագույն տարիների Բարսելոնայից Մեսսին հանես, ինչ կլիներ Բարսելոնայից։ Հիմա ունենք Բարսելոնան համակարգը։ Ռուսաստանում եւս ձևավորվել է այդ համակարգը։ Լավն է դա թե վատն է, բայց ինքը այս տրամաբանությամբ աշխատում է։ Ու այդ որ ասում եք, չգիտեմ, հասարակությունը եւ այլն եւ այդ համաձայն եմ, շատ վատ են իրանք աշխատում, գրեթե ոչինչ չեն ներկայացնում եւ մեր այսօրվա խոսակցության տոնայնությունը դրա վառ դրսևորումն է, բայց կա այն ինչ որ կա։ Դու հիմա կարողանում ես սրա հետ աշխատես, թե չես կարողանում, դա քո խնդիրն է։ Ռուսական կողմը ասում է, մենք իր դե ֆակտո լեգիտիմությունը չենք ճանաչում։ Տնտեսական պատժամիջոցները շարունակում ենք, առանց մեզ թրիփ կոչվածը կյանքի չի կոչվելու, անկախ նրանից թե Հայաստանում Այսօր հայտարարությունը թրիփը ԵԱՏՄ-ի շրջանակներում է գործելու։ Քանի դեռ Հայաստանը ԵԱՏՄ անդամ է, քանի դեռ այստեղ բանալի բառը հենց այդ է, բայց եթե Հայաստանը ԵԱՏՄ անդամ էլ չլինի, միևնույնն է, ռուսական կողմի մոտեցումը չի փոխվելու։ Որից աշխատելու հնարավորությունները շատ մեծ են։ Բայց ռուսական կողմը օգոստոսին լրիվ այլ պատկերացում ուներ թրիփի մասին։ Նույն Օվերչուկը հայտարարում էր, որ թրիփի մասով մենք պետք է մասնակից լինենք, լավ է, որ այս նախագիծը կա։ Ու այդ նույն Օվերչուկը ժամանակին ասեմ Նիկոլ Փաշինյանի թիվ 1 PR պատասխանատուներ Մոսկվայում հիմա ամենաշատ հարվածները ինքն է հասցնում։ Շատ լավ, սպասենք, տեսնենք ինչ տեղի կունենա։ Շնորհակալ եմ, ես շեշտում զրուցում եի վերլուծաբան Բենյամին Մաթևոսյանի հետ, տեսություն կհանդիպենք։